Պարոն Համբարձումյան, ինչ են ցույց տալիս ձեր դիտարկման արդյունքները դիտորդական առաքելության հետ կապած միջազգային դիտորդների մասով, որովհետև այսպես կարծիքներ կա, որ շատերը հարբած են եղել, ուշ են ներկայացել, ձեր դիտարկման արդյունքները ինչ են ցույց տալիս? Ճիշտն ասած, ես թաք առաք այլ կարծիքի եմ, որովհետև փաստորեն այս անգամ ԵՀԱԿ-ի ժմիկի այդ դիտորդների հայտարարությունը մի քիչ ավելի խիստ է, քան նախկին ընտրություններին, և որը ես ցավում եմ նշում, որովհետև եթե նախկինը հայտարարական ընտրությունները ավելի ուրեմն նշում է դրականը, հիմա որ քչից շատից նորմալ ընտրությունները, մասնավորապես որ դրույթ մասը նկատի ունեք հայտարարության, իրենց հայտարարությունները, թե չէ, դե իրենք էլ են ասում, որ նկատել եք խախտումներ եւ այլն, իրենց ուրեմն զեկույցի մեջ նշված է, ես հիմա այսպես անգի չեմ հիշում, բայց համենայն դեպս ընդեր իրանք նշում են խախտումների որոշակի ուրեմն դրույթներ, ճիշտ է, քարոզ արշավներ են միացել այդ զեկույցին, բայց դե հիմա նույն ընտրությունը ես գտնում եմ, այսինքն ձեր ասած, իսկ դա ինչ որ պատվերը ինչ է, ո՞նց եք դա մեկնաբանում, պատվեր չի ասի, երևի թե շատ անգամ է հասարակական կազմակերպությունների կողմից նշվել իրենց այդ վերաբերմունքը անտարբեր նախկին ընտրությունների ժամանակ, ես ասեմ, ուներեք, որ ես միշտ քննադատել եմ ասելով, որ մեր գալիս եք, դիտարկում եք, գրում եք ամեն ինչ հոյակապ և այլն գնում եք, հետո ձեզնից հետո տեղական կազմակերպություններ են ելույթ ունենում, ինչ պիտակներ ասես չեն կպցնում, շպիոնեք, էսեք, ենեք և այլն, հիմա դրանով եք միշտ ասվել է, հիմա ուշացված նրանք հասկացել են այս պրոբլեմը, այն քչի շատ իսկ նորմալ ընտրությունների ժամանակ ավելի չորենալ, որը մի քիչ անհասկանալի, մինչ ընտրական նախընտրական փուլում դուք նշում էիք, որ այս ընտրական օրենսգիրքը ավելի անհարմար պայման է ստեղծում դիտորդների համար, ես միջև հիմա այդ կարծիքին եմ, ինչ միջադեպեր եղել են դիտորդների աշխատանքի խոչընդոտման, գիտեք ինչ, աշխատանքի խոչընդոտման եղել են ուրեմն մի երկու տեղամաս, որտեղ հրաժարվել են ուրեմն արձանագրության տալ, քաղվածք տալ դիտորդին, այո, եղել են դեպքեր, երբ որ առավոտյան ուրեմն թույլ չեն տվել ասելով, որ այդ վկայականը և այդ քննություն ստացած այդ լիցենզիան պետք է ուրեմն հակցված լինի, ուրեմն կրծքին, որպեսզի դա տեսանելի լինի, իսկ մենք ընդհանրապես մեր այդ բաները, որ զակազ ենք տվել, գրպանիկ ունեն, որ կարելի է դնել, դայլա տեսանելի, ինձ թվում է, ինչ պարտադիր է, ուրեմն փակցված լինել, մի խոսքով երկար պայքարից հետո տեղամաս են թողել, կամ տարել ենք, հասցրել ենք բաժեր, որ դրանով է, այսինքն տեխնիկական իզուր, ուրեմն քաշքշուկներ, և ուրեմն մի տեղամասում էլ ընդամենը համոզել են դիտորդին, որ հաշման պրոցեսը երկար կտևի, ավելի լավ է դու թողես գնաս, որտեղ ժամը 4-ին 5-ին օր կավարտեք, որ իրանք գործը չի, զեկուցում նշված է, դու որ վեսնեք, ընդեղ կա նշված, նո, այդպես մի քանի, շատ լավ, և վերջում որպես քաղաքացի, այն պատկերը, որ այսօր ունենք ընտրություններից հետո, ինչի մասին է ձեզ հուշում, այսպիսի խորհրդարան էինք մենք ուզում, չէ, պատկերը, դեք գիտեք ինչ, հիմա որպես քաղաքացի եմ ձեզ հարցում, որպես քաղաքացի, որպես քաղաքացի, ես գիտեք ինչ, այսօր երևի տեղին չի այս հարցը տալ, որովհետև ես հանդես եմ գալի որպես դիտորդական առաքելության ուրեմն կազմակերպության նախագահ և ընտրական պրոցեսները դեր գնում է, հիմա ես ամեն մի ասած կարող են այո ասել, որ դուք ասեցիք այս վատ բանը, ես տուսակցան, այդ հարցը ես մեծ սիրով կպատասխանեմ ուրեմն հունիսի կեսերին, երբ որ ընտրական այս ժամանակը արտված է վերանա, որպես քաղաքացի հարություն անբավարար։ Շնորհակալություն։